Արարատը դարձավ Չար Արատ, Մաշտոցը դարձավ QR։ Հայոց պատմությունը Հայաստանի պատմություն։ Արցախը դարձրին Ազերստան։ Եկեղեցին դարձավ դժգույն, Ջերմուկի սարերը դժբախտ, Սյունիքը դարձավ թրիփ։ Երևանը դարձավ փոշոտ տափաստան։ Սրբազանները դարձան սաստիկ վտանգավոր։ Եկեղեցին դարձավ չուլան։ Հերոսները դարձան մոռացված։ Հիշատակի օրերը սարքեցին ֆեստիվալ։ Ժողովրդավարությունը դարձավ ավտորիտարիզմ։ Ազատ խոսքը դարձավ դեպի բանտ ուղեգիր։ Մտածողն ու մտահոգը դարձան սև։ Տգետն ու անհայրենիքը դարձան սպիտակ։ Հայաստանն էլ դարձավ իրական։ Ինչի միջև հիմա Հայաստանը ինչ ձևի էր։ Անիրական։ Իսկ միգուցե Հայաստանը անիրական գեղեցիկ էր, անիրական լավն էր, անիրական մերն էր ու անիրական առանց ձեզ էր։